Շնորհակալություն, հարգելի գործընկերներ։ Ես եւս կարծում եմ, որ չափազանց դրական նախագիծ է սա ու միանշանակ է, որ հանրության լայն շերտերում միայն ու միայն դրական արձագանք է ստանալու ու դա շատ տրամաբանված է։ Բայց մի քանի դրվագի մասին եմ ուզում խոսել, պարոն Աբրահամյան, երբ որ խոսում ենք այն մասին, որ գնդի 61% կամ 65%-ը նույնիսկ դրական է ստացել ատեստացիան, բայց գունդը անբավարար, նույնիսկ պարոն Պապիկյանի մեջ բերած այդ թեր համալրումը տեխնիկայով կամ մարդկային ռեսուրսով, եթե նույնիսկ մի կողմ դնենք, առհասարակ ցանկացած ստորաբաժանում մարտունակ է այնքան, ինչքան մարտունակ է դրա ամենապակաս մարտունակ օղակը։ Ու այդ 30-35%-ը եթե անբավարար է ստանում, դա շատ մեծ խնդիր է։ Ու ամբողջ գնդի մարտունակությունը կարա բան անի։ Օրինակ ամենապարզ օրինակը բերեմ։ Ենթադրենք հրետանային մարտկոցը գնում է խնդիր կատարելու, ամբողջ մարտկոցի 90%-ը գերազանց է ստացել ատեստացիան, հաշվարկողը ստացել է անբավարար։ ԿՌՏ-ի ժամանակ կրակ է բացում, հաշվարկողը սխալ է հաշվարկում, կրակում է յուրայինների վրա, ստացավ անբավարար։ Անբավարար, բա 90%-ը ստացել էր գերազանց, բա ոնց եղավ, տենց։ Այդ բան չի էլի, մաթեմատիկա չի պարզ, որ ասենք, եթե այսքան տոկոսը ստացել է գերազանց, ուրեմն ամբողջ գունդը պետք է ստանա գերազանց։ Ինքը շատ բարդ պրոցես է, այնտեղ ներդաշնակեցման հարց կա, այնտեղ հազար ու մի հարց կա, այնտեղ միջանձնային հարաբերությունների հարց կա ընդཐུպ միջև ու լիքը այլ բաներ։ Ինչևէ, ես կարծում եմ, առհասարակ այս նախագիծը միանշանակ դրական է ու մենք հիմա շատ լավ բան ենք անում մեր քաղաքացիների համար ու իմ ընկալումը այն է, որ մենք պետք է շարունակենք շարժվել բանակի պրոֆեսիոնալացման ճանապարհով, որը եւ շատ լավ մեկնարկ ունի հենց Պաշտպան հայրենյաց ծրագրի միջոցով ու ես վստահ եմ, որ մենք կհաջողենք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։